Բարձր ձեզ դելի ահարուննա ու ես սրելի մենակ չեմ անայտ նելահիտես արիսկում Էկենամ Պրիվետ Բայց մենք էլի շատ ենք Ինդը լիքրի Սո դրոմբուկ պիչ Մենք հիմա վայոց ձորում ենք Մոզրով գյուղի մոտից գնում ենք հիմա դեպի Արենի Մոտ 4 օրանոց Քայլարշավա ու դրան գումարած այդ ընթացքում մենք համել քարանձավ են գնալու ժառանգագրություն ենք անելու քայլարշավեր ենք ունենալու բայց թեման դրա մասին չի այսօրվա վիդեոյի թեման ի՞նչ է ձեզ անհրաժեշտ գիշերակացով Վարշավ գնալու համար ինչպես կարգավորը լուսապարկը վիդեոյի մեջ ես ձեզ ցույց եմ տալիս հիմնականում այն իրերը ինչը որ պետքա վերցնել 1 կամ 2 օրով գիշերակացով գնալու համար այսինքն մի գիշեր կամ 2 գիշերով 3-4-ի դեպքում կարելի ասել նույնն է ուղղակի ծնունդն ավելանում մի քիչ շորերը Բայց քանի որ հիմա պրակտիկա ենք անում, այսինքն իրական, ոնց որ մենք հիմա 3-4 օրով քայլարշավ ենք անում, մտածեցի ցենց ավելի լավ տարբերակը, որ միանգամից ցենց ցույց տամ, որ ինչ կա չկա սաղ մեր վրա, մենք տանում ենք, ցորս ուղակի թեորիա չեմ ասում, նայեք, էսի ուսապարկն ասած դասավորեք, բայց դե իրականության հետ համապատասխանը թե չէ։ Համապատասխան։ Ինչ ապես, մատ հերթով ասա։ Մարիասը չէր սովորելու ես որցնում։ Որ վիդյոներից ներ կիմանայի։ Ինչ ոտոցով ամենաշատը քնապարկներ պետք։ Ուրեմն վրանը, քնապարկ կարի մատ, բնականաբար ուսապարկ, որ համապատասխան օրերի համար կարողանանք իրերը տեղավորել։ Համապատասխան ուսապարկը ոնց որ նշել էի 60-65 լիտրից սկսած, այդի կարա լինի միջև կոմպակտ չափը, որ շատ մեծ չի, այդի միջև 80-85 լիտրն է։ Դրանից ավել դա արդեն շատ է։ Մանավանդ եթե մի քանի հոգով եք, կարա կիսվեք, ասենք Անահիտն իմ ասենք վրանն է տանում, ես սնունդ եմ տանում, բայց ես էլ եմ վրան տանում, ինքն էլ վրան տանում, համար սնունդ ենք տանում երկուսի հետ։ Բայց եթե ասենք մի քը 2 հոգով եք, այդ դեպքում արդեն սնունդը կիսվում է երկուսիդ մեջ, վրանը մեկն է տանում, եթե իհարկե մի վրանի մեջ եք քնում։ Ես այս անգամ վրանդել եմ ուսապարկի մեջ տեղավորել, այսքան ժամանակ ինչ չի արել, այս անգամ ասեցի փորձեմ, որովհետև այս ուսապարկի վրա որ նայեք, ոչ ես դիմացը տեղ կա դնելու, ոչ էլ տակը տեղ կա դնելու։ Դրա համար ես որոշեցի վրանը դնեմ ուսապարկի մեջ, բայց դրել եմ ամենատակը, տեղավորել եմ հենց քնապարկի հետ։ Ու իր անձրևապաշտպան լինելու հաշվին ինքը համել պաշտպանում է քնապարկը թրջվելուց։ Այդ շատ հարմար տարբերակը։ Ձողերն էլ հենց են։ Մենք քանի որ համել քարանձավ ենք մտնում, ոնց որ նշեցի ու մագլցելու ենք, ես հետս համել վերցրել եմ սաղավարտ, այդի կասկին։ Այսօր արդեն մեր քայլարշավի 2-րդ օրն է, մենք գիշեր ժամը 2-ից ենք սկսել քայլել, հիմա ժամը 8-ն է։ Մոտ 2 ժամ Մոզրովի քարանձավում անցկացրեցինք։ Շատ հավես էր։ Հա, բայց թեքի ժամը 2-ին հելենք, չգիտեմ։ Չէ, իրո քարանձավը շատ սիրուն է, Մոզրովը ես շատ եմ սիրում, շատ սիրուն է, ասես նայում ես, ասես յանում ես, հանգստանում ես, շատ հավես է, մանավանդ այդ փայլերը։ Չէ, հասանք Արենի վերևներն ենք, ասես Նորավանքի գյուղի վերևն ենք, այստեղ ասես սինուց առաջատ ինչ-որ տեղ է, այստեղ պալատկա կխփենք։ Արա մարդ, դու կարան չգնա մի անգամ իսկ կամերատ միացնում ենք։ Ինչ անեմ, որ դու գալի խցկվում եք կադրի մեջ, հենց ես միացնում։ Նեշո, մա ինչ ռուկզակի իջացնեմ, տենանք մեջի ինչ կա։ Օպա։ Ինչից սկսեմ։ Դե ոնց որ ասելի, կալպակի մեջ առաջնային առաջության բաներ են, լապտեր, ֆանարիկ, power bank, ձեռնոց, զաժիգալկա, որը որ հեշտ հասանելի է դրանք։ Կարիմատ։ Կարիմատ։ Իմ պալատկի չխոլնա իր ձողերով, ձողերը սրա մեջ է։ Այս է իմ պալատկին է, սի անձրևապաշտպանն է ուսապարկի, այս է քնապարկը, լրիվ էլ տեղ անում։ Հիմնականում լրիվ մեծ ուսապարկերը սենց առանձնացնող բան ունեն, որ ես ներքևի հատվածը առանձնացնում է վերևինից, դրա մասին արդեն խոսել եմ, ստեղ ես այդ մեկը օգտագործել եմ, որովհետև քնապարկը հանելուց հետո որ սաղ վեշերս չքանդվի, հետո պետք չէ ամեն անգամ թազա դասավորեմ, դրա համար այս մասը փակել եմ, որ այնի միշտ ընդեղ լինի, այստեղ էլ միշտ ազատ է իմ քնապարկի ու վրանի համար։ Իմ ուսապարկը այս 65 + 10 լիտրանոց է, իր վրա մի բան կուզեի, որ լիներ այդ վրանի տեղը, որ տակիս լինի, որովհետև հարմար է, մյուսը որ կուզեի լիներ, դրան էլ
ուշադրություն դարձնենք, այս կողքի լամկեքը երկար լինեն, որ կարիմատը կամ թեկուզ վրանը ու ինչ որ մի բան ավելացնելուց կողքից տեղ ունեն, որտեղ հիմա այն որս միլիմետրով ես սեղմելով մի ձև եմ էլի հարմարացնում։ Գիշերակացով գնալուց շատ լավ հարմար բանը ձեր հետ այստեղ սանդալներ կամ լաթիկ, չգիտեմ, պապուչկա, այնպես մի բան հետները դերսնի։ Ես սրանք եմ վերցրել, որ համ հանել հակնելը հեշտ, համ էլ թեթևեն շատեղ չեն զբաղացնում ու դիմացք ունեն, պետք լինի ասենք սենց անհարթ տարածքի վրա կարաս հանգիստ քայլես։ Մնացած արդեն ձեր հարմարության, մենք շատ բան չկա ավելացնելու, այնտեղ արդեն դե ձեր հագուստը տաք շորեր, պարտադիր պահեստային ինչ-որ շորեր, որ պետք լինի, չգիտեմ, քրտնել է կամ կեղտոտվել է, թրջվել է անձրևից հետո բան, դրանք պարտադիր ունենակ, որ հագնեք, դրանք ուստեն ինչ կասի։ Ինչ մոռացա ավելացնել։ Հա, կարելի է նաև վերցնել թափով մեջ մի բան հորինեմ ասեմ։ Ֆանարիկը մոռացա ասել եմ։ Զուգարանի թուղթը չես ասել։ Մանրմուներ վաներից պարտադիր, նա այսինքն այդքան է մանրմուներ չի, բայց պարտադիր զուգարանի թուղթ կամ անձեռոցիկ ներլիքը, ես մի 4-5 պաշկա անձեռոցիկ ունեմ իմ այն հետ, ես նաև հետս մեկ-մեկ վերցնում եմ, էսի 7 մմ-անոցա, կարել եմ քիչ ավելի բարակ 4-5 մմ-անոց պարան, իզոլենտ, էսա, էս բաները, որ մի բան պոկվի, պետք լինի ինչ-որ ամրացնել բան, էլի լավ աշխատում է, ինչ-որ պետքական բան են, շատ մեծ քաշ չեն իրանցից ներկայացնում, ավել տեղ չեն զբաղացնում, կարելի է ուսապարկի վրա ասենց կապել, մանգալ, եթե պետք լինի ձեռի տակ կա, կարաք օգտագործեք։ Տենց մի հատ ասացված կա, ասում է, եթե պրոբլեմ ունես, ինչ-որ բան ճավել է կամ փչացել է ու իզալենթով, սկոչով չես կարում սարքես, պրծնես, խնդիրը լուծես, ուրեմն իզալենթը քիչ ես վերցրել։ Իզալենթը սկոչը երբեք շատ չի լինում։ Թե ինչը ոնց, դա կարա առանձին վիդեո նվիրվի դրան, իզալենտով ինչեր կա։ Բայց չէ, իրոք այդ սենց գիշերակացով մի քանի օրով տեղ գնալուց, ես սրանք մանր բաներ են, որ քչերը կարողաց նրա մասին ասեն, բայց պարտադիր խորհուրդ կտամ ունենակ, շատ օգնում է, կյանքը հեշտացնում է, եթե ինչ-որ բարդության առաջ եք կանգնել։ Պարտադիր ջուր, ջրիշիշ, ասենք մենք ճանապարհին պարբերաբար աղբյուրներ ունենք, ջուր վերցնում ենք, բայց եթե գնում եք այնտեղ, որ տենց բան չկա, ճանապարհին աղբյուրներ չկա, ավելի շատ է պետք ուրեմն ջուր վերցնել, չեմ ասում 10-20 լիտր, բայց մի քանի լիտր գոնե, 2-3-4 գոնե ինչ-որ պետքա ունենաք, դժվար է դա տանելը լինելու հաստատ, բայց ավելի լավ է դա ունենաք, քան թե ծառավ մնաք, ջրազրկվելը ավելի վտանգավոր բան է։ Հա, ես այսպես բարակ պարան եմ ունեմ, մի հատ էլ կարաբին, որ կրուտո է տեսք ունեն, ասենք է նաթե լեդարով խփեք ուսապարկերը, ավելի կրոտ է տեսք ունենաք, ցավակ հայոց ձեր։ Կան այստեղ նաև ինչ ունենք, այս ուսապարկի ներսի գրպանում ասենք արդեն դրամապանակն է, էլեմենտներ, էլ ինչ ունեմ, հա, սրանցից էլ էլի լավ բան է, գուտեն ասում, ճռիկ, չգիտեմ, անգլերենով զիպթայ է կոչվում, էլի լավ բան է ինչ որ բան ֆիքսելու սարքելու համար, այդտեղ արդեն զարդաշնուտ բաներն են, հեռախոսի զապաս կաբել ու վերջ։ Ուսապարկի ես վերևի հատվածում արդեն իմ տակ վերարկու բաճկոն ֆլիսի վերխնա, ներսում արդեն անձրևա պաշտպանն է, սնունդն է, ապտեչկա, ծածկոց ընդհանուր, որ ասենք միջև 10 հոգի կարանք է ծածկոցի տակ պահկվենք, էլի հարմար բան է, ասենք մի քանի օքանոս խմբերի դեպքում դա հաստատ կարելի է վերցնել, որ եթե ասենց ուժեղ անձրևա գալիս, որ ասենք անձրևա պաշտպանով երկար չքայլել, կարելի է միտեղ կանգնել, ուղակի դրա մեջ սպասել կամ հանգստանալ, հաց ուտել, ոնց որ մեծ ձոնցիկ է, էլի հաստատ ինքը օգտակար բան է, կարելի է դրանից էլ ունենալ մեծ խմբերի դեպքում, եթե երկու տեղանոց էլ կա, երկու տեղանոց է կարա գործնեք, ասմա կա փուճուր աման, իմ գիտալ ջարդվելա, բաժակ կա տարբեր ձևի, ասենք ինձ էս էր հարմար, էսի ձեռս տակ ընկավ, էս են վերցրել, ասենք առանձին չեմ ընկել, հատուկ արշավային ծալվող բացող երկաթից, չգիտեմ փեդից կամ եսիմ ինչից, ինձ ուղղակի թեթև բաներ պետք, որ աշխատելույա սրանք են, համել հայկական արտադրության է, պրոտոն ֆիրմանա, ես տանել եմ օգտագործում ինչ որ բաների համար, լավ էլ դիմացքում բաներ են, խորտ կտամ, վերևի գրպանում էլ տեղ չկար, դրա համար մեջն եմ դրել, բայց հիգիենե պարագաներն են, ոնց որ էլի ամեն ինչ ստեղ կա, սրան ինչ էին ասում հայերեն, հետույքակալ, հե, ոչմ պատպոպնիկ, պատջոպնիկ, սիդուշկա, ես սրանց օգտագործում եմ, վերցնում, չեք օգտագործում, կարակ չվերցնեք, ես դու զորխոսում զապիս է անում, դե լսվում է, կարամ բարձրացնեմ լսվի, բաս այ շշտ դուրս չտամ, դու գիտես չեմ դնելու դրանք,
Չեմ մնացած արդեն շորերն է, շորերի մեջ արդեն ճնշչապ խորանալու կարիք չկա, ասենք սենց ինչ որ երկարա թե վերխեր ամ երկու հատ, ինչ որ փոխնոր շորեր, դա արդեն ներքնաշոր, ներքնաշորեր, գուլպաներ, այտենց բաներ։ Հիմնականում այսքանը, ասենք երևելի այտենց ես իմ ինչ բաներ չկա, բայց պարտադիր ես սրանք պետք է ունենալ ու գիշերակացով արշավ գնալը սենց է, կամ նախորոք պլանորեք, թե որտեղ պետք է գիշերեք, ասենքը նախորոք քարտեզով նայեք որտեղ է գնալու, որտեղ է գիշերելու, հաջորդ օր ուր է գնալու, ինչքան է քայլելու եւ այլն, կամ ուղղակի քայլում եք, ինչքան ուզում եք քայլում եք, հասնեք ինչ որտեղ, որտեղ որ ուզում եք վրանը խփեք։ Հիմա մենք մոտավոր էս տարածքում ենք պլանավորում, ինչ որ տենց 100 մետր էս կոմենկը մը դեր չի խաղում, մեր ուզած տեղը արդեն հասել ենք, առաջ հերթին գտնում եք ինչ որ տեղ, որտեղ որ ջուր կա, մյուսը արդեն վրանի տեղն է գտնում, հարթ տեղ է վրանի համար տեղ, պետք որ թեք շատ չլինի, որ չգիտեմ գիշերը քնելուց չգլորվեք այս կոմենկում կամ վերևից ներքև ինչ որ տենց անհարմարություն չլինի, տեղը պետք է հարթ լինի, հարմա լինի, ցանկալի ինչ որ ծառի տակ լինի, որ ծառի տակ լինելուց ասենք օրվա ցերեկվա արևը ձեզ չի խանգարում, ասենք կարակ մեջը մտնեք, անձրևից էլ ինչ որ չափի պաշտպանում է, թե ինչպես ամրացնել, դնել, տեղադրել վրանը, այ դրա մասին խոսեմ առանձին տեսանելիում, եթե կուզեք, եթե ուզում եք առանձին ասեք, դրա մասին խոսեմ, եթե չգիտեք էլի, բայց հիմնականում ով տենց արշավում է գիտեն։ Ուսյո, վրանը տեղադրում եք, բացում եք, ամեն ինչ մեջ արդեն սկսում եք կահավորել, առաջին է դե կարիմատնա, կարիմատի վրա արդեն նախորդ պետք է բացել քնապարկը, որ օդափոխվի, եթե գիշեր արդեն քրտնել եք, չեք հասցրել բացեք, օդափոխեք, կարակ բացեք, դնեք մեջ արդեն օդափոխվի, ձեր սնունդը ու ձեր շորերը արդեն կարակ մեջը տեղավորեք, դրա Ես բաց ընկեքս վերջնական ոնց որ սալտկեցին լավիճակը։ Այս երկար քայլարշավից հետո բավջե պարզվեց էլ, իրանք մեռան, շատ չարչարեցինք, դե քարանձավել մտանք, քարանձավից դուրս էլ երկար քայլեցինք, դա արդեն թազա ծախսի տակ ենք։ Ես չասեցի իմ վիդեոյի մեջ, բայց ես բաց ընկեքը ես իմ կարելացել արյան գնով եմ փառել, որովհետև ես արուն էի հանձնում, փողը տանում տալիս է, ես բաց ընկեքի փողը հագում էի վերցե։ Դե ուսանող երեխայի չէ ուզում ոչ մեկին դեղություն տայ, ես իմ համար ուզում էի իմ արդար քրտինքով, այսինքն ես դեպքում իմ արդար արունով ման առնեի, ավել երկար ծառայեցին 10 տարի ուղիղ։ Գիշերակացով արշավի գնալը շատ-շատ հավես հավանա, խորհուրդ կտամ փորձեք, մանավանդ երբ որ ընկերներով, ծանոթներով եք գնում, այդ ժամանակ ինչ թեմաներ ասես թե չի բացվում, համիրար ավելի լավ եք ճանաչում, լավ ժամանակ եք անցկացնում, լիքը խառը թեմաներից եք խոսում, չգիտեմ, սենց կայֆ, հավես միջավայր է ստացվում, հավես մթնոլորտ է ու լիքը խնդալու բաներ է ելնում, ասենք մանավանդ մի քանի օրով գնալուց ամենօր ինչ որ սենց մի արկած կարելի ասել ինչ որ բան լինում է, մեծ թե փոքր, դա արդեն երկրորդ հարցը, բայց ինչ որ բան լինում է, դա հաստատ հիշվելու է։ Ինչ ես դες թարս նայում, ի՞նչ է, սուտ եմ ասում, բրիչոբան։ Դե ես իմ վրանը տեղավորեմ, ես էլ տեղավորվեմ, հաց ուտեմ, հանգստանամ, որ վաղն էլ արդեն մեր ճամփորդությունը շարունակենք։ Հուսով եմ ձեզ դուր եկավ այս կարճ ու ինչ որ չափով ինֆորմատիվ վիդեոն, բաժարտագրվեք, լայք դրեք վիդեոն, եթե հավանեցիք, հարցեր ունեք, այս կարիքից շփտապը բաժորդագրվեք, որ բաշը թողնեք, լայք դրեք վիդեոին ու մեկնաբանություններում գրեք, եթե ինչ-որ հարցեր ունեք, արշավներ գնացեք, հատկապես գիշերակացով, առողջ եղեք ու հաջողություն ձեզ։ Քայլարշավից հետո պետք է էքսկուրսիա անենք, եկանք Նորավան, ոնց տեսնում եք տարածքը բավականին մաքուր է, այս անկյուններում մի քիչ զիբիլ, այստեղ բաներ կան, զիբիլի ամաններ կան, ամեն մի քանի մետրը մեկ դրած, այդ շատ լավ է, բայց մտեք եք հետս։ Դադադադամ, ես այսքան ժամանակ եկել եմ, ոչ մի անգամ ես չէի տեսել այս մասը, բայց պաստորեն էսի միշտ էլ եղել աստեղ, այս է մեր դեմքը, գալիս ենք սրբատեղի, բան, մարդիկ հավայի ձևական կենացներ խմեն, հայրենիքի մասին, բանի մասին, հետո թռնեն պատերազմի ժամանակ, մաքրության մասին խոսանելի, բնության մասին էլի կենաց խմեն, էլ ես ինչ անեն, գնան բնության գիրք վայելեն ու սենց վերջում սենց քակ մեջ անեն, այս էլ սրբատեղի կողքը բիսետկա չի, ափսոս էլ ես, ես երկիր ափսոս է, մեղք ենք, ժողովուրդ, մաքուր պահեք, դժվար բան չի,
Սա աշխարհում այդ ամեն ինչի փորձը կա, ամեն ջանդամի գյորը մեղմ ասած ինչ որ մի բան կարան մարդիկ սարքեն, որ զիբիլը վերամշակվի կամ նորմալ մշակում ասնից, այդտեղ չէ, ինչ հալ է, մի հատ փոս ենք անում, լստում ենք մեջը, քամին տանի ծբրում է, սկոմերը բան, այ ինչ հալ է ջանդամ։ Եթե մարդը որ իրեն հետաքրիա, բա ինչ անենք այդ զիբիլը, բանին ուտեղ չկա, բա ո՞նց անենք, ինչ անենք։ Հետները ման տվեք, ասենք ուտելիքը կլինի ձոր հետ, ձեր հետ տանեք, չեք կարա, ասենք մնացորդները ձեր հետ տանեք, ասենք ինչ որ նորմալ տեղ թափեք, որտեղ չեն տանում, այս ձորի մեջ թափեն, որտեղ որ դու գալիս եք, ասենք հաց ուտելու կամ եկեղեցի տեսնելու։ Զուտ մի հատ բան, տեղ եք գնում, ձեր հետ մոտ տոպրակ տարեք, որ այդ տոպրակի մեջ այդ աղտնեք լցնելու։ Եթե մեծ փարթի եք անելու, երկու հատ տոպրակ վերցրեք, երեք հատ տոպրակ վերցրեք, այդքան սնունդ եք տանում, այդ ամեն սնունդը ինչ որ մտելի տոպրակի մեջ էլի փաթաթում, գոնե տենց հավաքեք, ասենք գոնե այսքան հատվածը, գոնե սենց տեղերը սիրուն մնան, մաքուր մնան։